երեսուն յոթերորդ շաբաթ, ուրախ սեպտեմբերի 10, ողջույն բոլորիդ, մաղթում եմ բարի օր, ձեզ հետ է Քրիստինեն, նմանվել Քրիստոսին ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Այս շաբաթ ընթերցում ենք Հովանես 13:34-35 համարները, եկեք այն անենք 3 անգամ։ Առաջինը ես կկարդամ. Ձեզ նոր պատվիրան եմ տալիս, որ սիրեք միմյանց, ինչպես ես ձեզ սիրեցի, նույնպես դուք միմյանց սիրեք. Դրանով բոլորը կճանաչեն, որ դուք իմ աշակերտներն եք, եթե միմյանց նկատմամբ սեր ունենաք։ Երկրորդ անգամ խնդրում եմ դուք կարդացեք։ Երրորդ անգամ եկեք միասին կարդանք։ Հովանես 13:34-35 Ձեզ նոր պատվիրան եմ տալիս, որ սիրեք միմյանց, ինչպես ես ձեզ սիրեցի, նույնպես դուք միմյանց սիրեք, դրանով բոլորը կճանաչեն, որ դուք իմ աշակերտներն եք, եթե միմյանց նկատմամբ սեր ունենաք։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. 5 կտակարան, Եսայի 11:1-12:6, Սաղմոսներ 106:6-18, Առակներ 25:3-5 համարներ. Նոր կտակարան, Երկրորդ Կորինթացիներին 2-րդ գլուխ 1:17 համարներ. Մաղթում եմ ձեզ ուրախ և օրհնյալ օր, մինչ հաջորդ հանդիպում։